Ես հիշեցի նաև վերջերս Մամեդյարովի հայտարարությունը, որ Ռոբերտ Քոչարյանը չպետք է գա իշխանության, ես կարծում եմ սա լավագույն ցուցիչն է նրա, եւ նաև դրանից առաջ Թուրքիայից ԱԳՆ-ի նախարարի մակարդակով չէ եղավ աջակցություն Նիկոլ Փաշինյանին, այդ ամեն ինչը կարծում եմ, որ լավագույնս ցույց է տալիս եւ ապացուցում է, որ այս իշխանությունները բացառապես ձեռնտու են մեկ մարդու, դա Ադրբեջանն է, բայց ես ուզում եմ նաև հասկանալ նախ հայ-թուրքական հարաբերությունները, առհասարակ ինչու չեն կարգավորվում այդ հարաբերությունները եւ այս համատեքստում հետաքրքիր էր վերջերս ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հայտարարությունը, որ Թուրքիան Ադրբեջանի գերին է դարձել, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գերին է դարձել եւ դրա համար էլ սահմանը չի բացում, եթե անցում կատարենք հայ-ադրբեջանական հարաբերություններից հայ-թուրքական հարաբերությունների վերջին զարգացումներ, եթե իհարկե այդպիսին կարելի է արձանագրել եւ փորձենք հասկանալ, թե իշխանությունները այդ մասով ինչ են փորձում քաղել, որովհետեւ մի քանի տարի է արդեն պնդում են, որ հեսա սահմանը բացվելու է, երրորդ երկրների համար է սահմանը բացվելու, չգիտեմ, ինչ բեռների համար է սահմանը բացվելու, բայց այս մասով որևէ զարգացում ըստ էության տեղի չի ունենում։ Մենք լավ էլ չենք կարողանում նաև ազգային ժողովում հասկանալ, թե ինչ են ի վերջո իրար հետ խոսում Քլչն ու Ռուբինյանը, որովհետև շատ նյարդային էսպես վիճակի մեջ է հայտնվում Ռուբինյանը, երբ որ հիշեցնում ենք եւ փորձում ենք հասկանալ, թե Քլչից ինչ կա, ուր են հասել բանակցությունները։ Փակուղի են մտել, թե Թուրքիան ինչ որ բանի է սպասում կամ գուցե ինչ որ ակնկալիքներ չի արդարացնում այս իշխանությունը։ Եթե անցնենք այս հարաբերություններին, ինչ ունենք եւ գերության մասով։ Հայ-թուրքական հարաբերությունները ես նկարագրել եմ նաեւ իմ գրքում հատուկ գլուխ կար նրա մասին եւ ուղղակի միգուցե հիշեցնեմ որոշ դրվագներ, երբ ընտրվեց իշխանության եկավ Էրդողանի կուսակցությունը, այն ժամանակ արտգոտնախարարը Աբդուլլա Գյուլն էր։ Եվ առաջի հանդիպումը անմիջապես իշխանության գալուց հետո Վարդան Օսկանյանի հետ բովանդակությունը հետևյալն էր։ Մենք բոլոր հարևանների հետ հարաբերությունները պետք է կարգավորենք եւ Հայաստանի հետ սկսելու ենք առանց նախապայմանների։ Որտեղ մեր մոտեցումը հետևյալն էր. հայ-թուրքական հարաբերությունները չպետք է պայմանավորված լինեն երրորդ երկրի հարաբերությունների հետ, Ադրբեջանի հետ։ Սա էր։ Օսկանյանը այն ժամանակ շատ ոգևորված զանգեց, ինձ ասաց, որ այսպիսի բան կա, սա շրջադարձային ուղղակի փոփոխություն է մոտեցման։ Ես ասացի ուղղակի հետևյալը Օսկանյանին, որ շատ լավ է, եթե այդպես է, բայց կարծում եմ նորեն դեռ իրենց հայեցակարգը արտաքին հարաբերությունների չեն մշակել եւ ավելի շատ ասենց թարմ իշխանության եկած մարդկանց մոտեցումն է։ Չեմ կարծում, որ Ադրբեջանը թույլ է տալու ու չեմ կարծում, որ դա լինելու է, դրա համար հարաբերական մի դարձրու այդ հանգամանքը, բայց շարունակեք բանակցությունները։ Երկրորդ անգամ երբ հանդիպեցին մոտ 2 ամիս հետո, 2-3 ամիս հետո միջազգային ֆորումների շրջանակներում էր շատ ավելի ուրիշ ձև էր, արդեն Գյուլը ասաց, գիտես վիճակը ավելի բարդ է, մենք ասենց գերագնահատեցինք, այսպես ասենք, մեր հնարավորությունները, մեր օպտիմիզմը, հա, միգուցե ինչ որ քայլեր կամաց փոքր քայլերով եւ այլ, Օսկանյանին զանգեց, ասաց, բա սենց է, ասի Վարդան, երրորդ անգամ ավելի վատ է։ Ոնց որ լրիվ զրոյական էջին են գալու, երրորդ հանդիպման ժամանակ եկել ենք ճիշտ այն կետը, որից սկսում էինք։ Եվ ինձ համար պարզ էր, որ հայ-թուրքական հարաբերությունները Թուրքիան միշտ կապելու է Ադրբեջանի հետ մեր հարաբերություններից։ Բայց ո՞նց է կարող Ադրբեջանը թելադրի Թուրքիային։ Այդ Մի դրվագը հարցը թելադրելու հարցը չի։ Իմ տպավորությամբ Թուրքիայի ազդեցությունը Ադրբեջանի վրա մի քիչ գերագնահատված է, որովհետև Ադրբեջանը կարևոր դերակատարություն ունի այսպես թուրքական աշխարհի հետ
Թուրքիայի ավելի լայն իմաստով քաղաքականությանը։ Հետո Ադրբեջանը բավական մեծ նավթամուղեր, գազամուղեր, ասած ինվեստիցիոն ծրագրեր է լուծել եւ այդ ամենը Թուրքիայի միջոցով է արվել, Թուրքիայի տարածքով։ Ստե կապը մի քիչ ավելի օրգանիկ է, էթնիկ կապը Թուրքիայի ընդհանուր այս Թուրանի ծրագրի հետ կապված կապը եւ տնտեսական կապերը շատ ավելի մեծ են, քան Հայաստանի հետ հնարավոր տնտեսական զարգացման արդյունավետությունը։ Այսինքն Թուրքիան իսկապես հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գերին է։ Մի ճիշտ բան ասելա։ Բայց այնինչ ինքը ասել է, ես առնվազն մի 15-20 տարի ասում։ Չէ, այդ հայտարարության խնդիրը բայց ուրիշ է։ Ալեն Սիմոնյանը մի շաբաթ առաջ դրանից ասել էր, որ Ադրբեջանը մեր անվտանգության երաշխավորն է։ Հիմա ասում է անվտանգության երաշխավորը չի թողնում, որ երրորդ երկիր ապա շրջափակի մեզ, սահման բացի։ Այսինքն, այդ ինչ անվտանգության երաշխավոր ունենք մենք, որ գնում է բանակցություններ վարում, արգելում է ապա շրջափակումը, երբ որ հայտարարում են, որ Ադրբեջանի հետ ենք մենք ապա շրջափակում։ Այսինքն, այս մի դրվագի մասն է։ Մեր հարաբերությունները Թուրքիայի հետ շատ արագ ինձ համար պարզ էր, որ Թուրքիան այս հարցը կապելու է Ղարաբաղի կարգավորման հետ, Ադրբեջանի հետ մեր հարաբերությունների հետ։ Ինձ համար ես չէի կասկածում եւ այնինչ հիմա ասված է, մենք մի 15-20 տարի առնվազն դրա մասին խոսում ենք։